Հայաստանն ու Լեռնային Ղարաբաղը մեկ միասնական տնտեսական տարածք են։ Այդ միասնական տարածքի մեջ երբեք չեն կարող մաքսային սահմաններ լինել։ Հայաստանի անդամակցումը մաքսային միությանը Ղարաբաղի համար լուրջ հնարավորություններ է բացում։ Չդառնալով միության անդամ, այն դառնում է միության անդամ երկրների տարածք։ Հայաստանի առաջիկա անդամակցումը Եվրասիական տնտեսական միությանն այս կերպ բնութագրեց ազգային ժողովի ֆինանսավարկային բյուջետային հարցերի հանձնաժողովի նախագահ Գագիկ Մինասյանը։ Խոսելով մեր երկրի առջև բացված հնարավորությունների և միության անդամ երկրների հետ հետագա համագործակցության մասին, նա բացառել է Ադրբեջանի միության անդամակցելու հեռանկարը։ Ամփոփելով ասուլիսը, Մինասյանն անդրադարձել է նաև միության անդամակցելու վերաբերյալ մամուլում տեղ գտած հոդվածներին։ Վերջի ժամանակներս այս թեմայի հետ հնչող տեսակետներին։ Ես այդ տեսակետները կբաժնեի երկու մասին։ Իսկապես կան մտահոգված, անհանգստացած, ցավով արտահայտվող տեսակետներ, որ տեսեք, պրոբլեմներ կարող են լինել եւ այդ պրոբլեմները կարող են իսկապես դառնալ անհաղթահարելի մեր համար։ Սա հասկանալի, բնական, ընդունելի տեսակետ է։ Սակայն կան մաղձոտ, միայն վատը, լավի մեջ նույնիսկ վատը տեսնել ցանկացող հոդվածներ։ Կարծում եմ, որ համապատասխան գնահատական պետք է տրվի նաև այդպիսի հոդվածներին կամ այդպիսի ձևակերպումներին,